Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, մենք արդեն երկար ժամանակ քննարկում ենք պայմանական ասած արդարադատության թաղամաս ստեղծելու հարցը, դա ինչ հետ է կապված։ Մենք դատաիրավական համակարգում մեծ բարեփոխումներ ենք իրականացնում, բայց նաև սովորաբար շատերի համար նկատելի չէ, որ այդ բարեփոխումների ընթացքում, բովանդակային բարեփոխումների ընթացքում նաև ֆիզիկական ենթակառուցվածքների շատ մեծ խնդիր է առաջանում, շենքային պայմանների եւ այլն, եւ այդպես շարունակ։ Նաեւ մենք դիտարկում ենք, որ դատական քնչական համակարգի գործունեության սպասարկման համար որոշակի բավականին ծանրակշիռ ծախսեր կան, որոնք մեծ հաշվով աշխատանքի կազմակերպման, լոգիստիկայի կազմակերպման շատ հաճախ հնացած ձևերի արտահայտության պատճառ են, և մենք հիմա ուզում ենք մտածել, թե ինչ կարող ենք անել, որպեսզի այդ ամենը ավելի արդյունավետ դարձնենք, որպեսզի առաջինը դատաիրավական համակարգի համար աշխատանքային պատշաճ պայմաններ ստեղծվեն սոլիդ, այսպես ասած, առանց կցակառույցների տրամաբանության, երկրորդը կալանավորված դատապարտված անձանց իրավունքները պաշտպանվեն եւ նաեւ հնարավորինս արժանապատիվ պայմաններ ստեղծվեն նաև կալանքի տակ գտնվող անձանց դատավարության կողմերի համար եւ այլն, եւ այսպես շարունակ։ Սա գաղափար է, որը իրագործման վրա բավականին ջանք են գործադրել եւ տարբեր նախագծեր եւ տարբերակներ են քննարկվել, եւ պիտի ասեմ, որ դեռ վերջնական կողմնորոշում չունենք այդ թվում տեխնիկական պատճառներով։ Ես կարծում եմ, ընդհանրապես պետական կառավարման համակարգը Երևան քաղաքի փոքր կենտրոնից եւ ընդհանրապես կենտրոնից պետքա դուրս բերել, որովհետեւ պետական այն գույքը, որը կա Երևան քաղաքի փոքր կենտրոնում եւ կենտրոնում, այդ գույքի ճիշտ կառավարումը կարող է պետությանը տասնյակ միլիարդների եկամուտներ բերել եւ ավելի արդյունավետ դարձնել կառավարման գործընթացները, միջդեռ այսօր ուղիղ հակառակն է։ Ես մի պարզ օրինակ կարող եմ բերել, իհարկե շենքը, որտեղ մենք գտնվում ենք, պատմամշակութային շատ կարևոր արժեք է, բայց մենք չենք հաշվում, թե ասենք օրինակ այս շենքի 6 մետր բարձրությամբ աշխատասենյակների տակացման, հովացման, սպասարկման համար ինչքան միջոցներ են ծախսվում, որոնք կարող են կամ չծախսվել, կամ ծախսվել ավելի արդյունավետ։ Ես կարծում եմ, որ այստեղ էլ մենք մտածողության եւ մտածելակերպի փոփոխության կարիք ունենք, եւ կարծում եմ, որ այդ ռազմավարությունը պետք է որթեգրենք Երևան քաղաքի փոքր կենտրոնից եւ ընդհանրապես կենտրոնից պետական կառավարումը ամբողջությամբ դուրս հանելու, եւ դա այս ֆիզիկական ենթակառուցվածքը պետական եկամուտների աճին ծառայեցնելու նպատակը իրագործելու առումով, իհարկե խստորեն պահպանելով եւ պաշտպանելով պատմամշակութային հուշարձանների կառավարման հետ կապված բոլոր կանոնները, ընդ որում դա նորություն չէ, աշխարհում կան ընդհոփ շատ մայրաքաղաքներում դարերի հնություն ունեցող շենքեր, որոնք մասնավոր հատվածին կամ վարձակալությամբ են տրված, այսինքն դա ճիշտ մոդել է, եւ պետությանը միլիարդների եկամուտներ է բերում, բայց մյուս կողմից էլ այդ պատմամշակութային հուշարձանները պահպանվում են, ընդ որում պետական հսկողության ներքո մասնավորը շատ ավելի լավ է անում այդ գործառույթը, քան շատ հաճախ պետական կառավարման մարմիններն են անում։ Բայց ընդհանուր առմամբ այս ռազմավարությունը մենք քննարկում ենք եւ կարծես թե մոտ ենք հայեցակարգային մակարդակում այս ռազմավարությունը որթեգրելուն, եւ մենք մտածում ենք նաեւ, որ ահա այսպիսի պետական ներդրումներ պետք է արվեն այն հատվածներում, որոնք այս պահին մասնավորի համար այնքան էլ գրավիչ չեն, որովհետև մենք ունենք Երևան քաղաքի այդ թվում ոչ կենտրոնական հատվածներում տարածքներ, որոնք հենց այսօր էլ մասնավոր հատվածի համար շատ գրավիչ են, եւ այդտեղ պետական ներդրումներ անելու տրամաբանությունը, կարծում եմ, արդարացված չի։ Ընդհակառակը մենք պետք է պետական ներդրումներ անենք այն հատվածներում, որոնք բացարձակապես գրավիչ չեն կամ
նվազ գրավիչ է մասնավոր հատվածի համար, ինչը նշանակում է, որ երբ որ պետական լայնածավալ ներդրումներ իրականացնեն այդ հատվածներում, այդ հատվածները նույնպես կդառնան գրավիչ եւ նաեւ ինչ որ առումով տնտեսական աճի համար շատ լավ խթան կարող են հանդիսանալ։ Դամպես, եթե ավելի խորը նայենք հարցին, սա երկրի ստանդարտների մասին է իրականում, սկսած պետական կառավարման համակարգից, սկսած լոգիստիկայից, թե պետական կառավարման համակարգի կենտրոնում լինելը, փոքր կենտրոնում լինելը, ինչ ազդեցություն է ունենում երթևեկության բարդությունների վրա, ասենք համոզված եմ դուք բոլորդ այդ ամեն ինչի հետ ամենօրյա ռեժիմով բախվում եք, նաև քաղաքացիների հասանելիության հետ կապված են սահմանապակումներ առաջանում եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց այս գաղափարը իրագործելու ճանապարհին իհարկե արդարադատության թաղամասը առաջին հատվածն է։ Եթե սրա ստարտը մենք հաջողությամբ տանք եւ սկսենք իրագործումը, մեծ հավանականությամբ գաղափարը կզարգանա եւ կծավալվի նաեւ այդ ուղղությամբ։